Որևէ տարբերություն ես չեմ տեսնում Հանրապետականի ու ԲՀԿ-ի միջև։ Որևէ էական տարբերություն չեմ տեսնում Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի միջև։ Նայեք իշխանավարման ընթացքը։ Եվ եթե մի նույն տեսակի մի խումբը փոխում ես մյուս խումբով, որակական որևէ փոփոխություն չի լինում, ավելին շատ վատ բան է լինելու։ Հիմա մեզ մեղադրում են, որ եթե մենք դեմ ենք եռյակին, անուղղակի պաշտպանում ենք Սերժ Սարգսյանին Հանրապետականի, չէ՞։ Այդ մեղադրանքը մեզ կա, բայց մենք էլ ասում ենք, եթե այսօր հասարակության մոտ բացասական էներգետիկան կուտակվում է վարչախմբի դեմ, ես վարչախումբ ասածը չեմ տարանջատում, եթե այսօր փոխում ես, հաջողվում է ինչ-որ պահի փոխել, ընդ որում այդ փոխելը կլինի, երբ ցանկանան իշխող պարագլուխները Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, եթե նրանք հասկանան, որ այլևս չեն կարող պահել, այդ փոփոխությունը անելու են։ Իսկ դա նշանակում է հասարակության հիասթափեցնել, նորից բերել ապաթիայի վիճակի եւ տասնամյակ եւս պետք է, որպեսզի գանք հասնենք այսօրվա հանգրվանին, իսկ այդ ռեսուրսը մենք չունենք։ Մարդիկ փախնում են Հայաստանից, մարդիկ թողնում են, պայքարի ձևերից մեկը թողնել Հայաստանը գնալն է։ Դրա համար ավելի լավ է այս 2-3 տարի մնա Հանրապետականը, ու մենք հասկանանք, որ մեր թիրախը հիմնական վարչախումբն ամբողջական է, նաև ԲՀԿ-ն վարչախմբի մեջ, թեկուզ ոչ իշխանական, այսպես վիվեսկով, քան թե հիմա այդ փոխեն, հետո նորից կրակ ընկնենք։